Ես անկեղծորեն ափսոսում եմ, որ հնարավոր չէր փրկել բոլորին։ Իմ մտքերն ու հույզերը յուրաքանչյուր ընտանիքի հետ են։ Անիրատեսական է ակնկալել, որ ռազմական գործողությունների ժամանակ մենք զոհեր չենք ունենա։ Բայց մենք բոլորս համոզվեցինք, թե ինչքան հերոսաբար էին կռվում մեր զինվորներն ու հրամանատարները։ Նրանցից 75-ը հավեր երիտասարդ մնացին, իրենց մարմիններով ծածկելով Արցախն ու Հայաստանը։ Արտաքին հետախուզական տվյալների համաձայն մենք հակառակորդին հասցրեցինք 4-5 անգամ ավելի զինվորների, սպաների, այդ թվում ավակ սպաների և սպառազինության կորուստ։ Նույնիսկ մեր ընդդիմախոսները վերջին ժամանակները սկսեցին գրել այն մասին, որ ադրբեջանցիները իրենց տվյալներով կորցրել են 1000-ից ավելի զինվորներ։ Այդպիսի մեծ մարտից ու հաղթանակից հետո մենք տխուր էինք և սկավոր, բայց միևնույն ժամանակ հպարտանում էինք մեր զինվորներով, սպաներով, գեներալներով, բոլորով, բոլոր նրանցով, ովքեր մասնակցել են այդ հերոսամարտին։